Ես գիտեմ, որ երկրպագության մեջ լինողը բացում է իր սիրտը տիրոջ խոսքի առաջ. Եվ խնդրում եմ բացես քո սիրտը, որովհետև այն խոսքը, որ պիտի լսես, վերաբերվում է մեզանից յուրաքանչյուրին. Այսօր խոսելու ենք բորոդության մասին. Բորոդություն. Ինչ այս բորոդությունը? Բորոդությունը հիվանդություն է։ Ինչ կապ ունի սա հոգևոր կյանքի հետ? Ինչ կապ ունի եկեղեցում հնչող պատգամի հետ? Մենք խոսենք սրա մասին։ Աստվածաշունչը հատուկ ուշադրություն է դարձնում բորոդությանը, և մենք պիտի իմանանք, ինչ է բորոդությունը, ինչ է հոգևոր բորոդությունը, ինչ պիտի անի բորոդը և ինչ ա պատրաստել մեծ ու ողորմած Աստված այն մարդու համար, ով վարակվել է այդ հոգևոր հիվանդության։ Նա խոսենք բորոդության մասին։ Բորոդություն, չգիտեմ, հիմա Հայաստանում երևի թե չկա բորոդություն, բայց հաստատ ֆիլմերի մեջ տեսած կլինեք։ Բորոդությունը այնպիսի մի հիվանդություն է, որի ժամանակ մահանում են մարդու նյարդերը, նյարդերը, գիտեք նյարդերը ինչ են, նյարդերը գլխի ազդակները փոխանցում են մարմնի տարբեր անդամներին, և երբ որ նյարդերը մահանում են, մարդը էլ չի հասկանում, որ իր ձեռքը, գիտեք բորոդությունը ես որ ուսումնասիրեցի, սա իմ համար նորություն էր, ես չգիտեի սրա մասին։ Բորոդությունը ինքը չի քայքայում, տեսել եք, չէ՞, որ ասում են մատերը քայքայվում է, վերջույթները քայքայվում են, ընկնում են եւ այլ եւ այլ։ Բորոդությունը չի դա, բորոդությունը մի բան է, ինքը կտրում է գլխի հետ կապը։ Եվ երբ որ մի հասարակ մի քերծված կեղավ քո վրա, սա արդեն վերածվում է մի մեծ ամբողջ խնդրի։ Հասարակ քերծվածքը կարող ասնի այնտեղ, որ մարդու ձեռքը սկսի փտել։ Ինչի՞, որովհետև նյարդերը մահացել են։ Եվ մենք գիտենք, որ Աստված ասում է՝ դուք Քրիստոսի մարմինն եք, Քրիստոս գլուխը, և դուք անդամները։ Ես շատ կարևորում եմ, որպեսզի մենք հասկանանք, ինչ է բորոդությունը։ Երբ որ մարդը կորցնում է կապը գլխի հետ, բորոդությունը անխուսափելի է, սա է հենց բորոդությունը։ Խանգարվում է մարդու անդամների գործունեությունը, չի դիմադրում արտաքին վարակներին, բայց գիտեք, կա բորոդության վարակիչ և ոչ վարակիչ տարատեսակ։ Վարակիչի մասին Աստվածաշունչը հատուկ Ղերտացիների 13 և 14-րդ գլուխները հատուկ օրենքներ են, թե ինչպես վերաբերվել, ինչպես տարբերել առաջին հերթին վարակիչը անվտանգ տարատեսակից և ինչպես վերաբերվել։ Ուզում եմ, որ միասին շատ ուշադրությամբ գնանք, որովհետև գիրքը մեզ մի բան ազգուշացնում, ասում է, որ արդար չկա, մեկն էլ չկա։ Գիտեք սա ինչ է նշանակում։ Եթե դու ասես, իմ վրա բիծ չկա, խափած կլինես։ Եթե ասենք, թե մեղք չեն գործել, ստախոս ենք անում նրան, որովհետև նա ասաց, արդար չկա, մեկն էլ չկա։ Դեք սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ դու արդար չես։ Սա նշանակում է, որ ես էլ արդար չեմ։ Սա նշանակում է, որ քո ճանաչած ամենասուրբ մարդը այս երկրի վրա ինքն էլ իր ուժերով արդար չի։ Մենք ունենք մեկը, ով մեզ արդարացնում։ Մենք ունենք մեկը, ով մեզ սրբում է բորոդությունից։ Բայց խոսքն ասում է, արդար չկա, մեկն էլ չկա։ Եվ նաև շարունակում է, որ բոլորը մեղանչեցին,
եւ ընկան Աստծո փառքից։ Բոլորը գիտեք ինչ է նշանակում։ Բոլորը։ Չկա այդպիսի մարդ, ով մեղք գործած չլիներ, միայն մեկը, այն Սուրբը, այն սրբագույն անձնավորությունը, որ երկնքից իջավ, որ իջավ մեզ համար հաց լինելու, որ մենք ուտենք իրը, ու մենք կյանք ունենանք։ Բորոդությունը Աստվածաշնչի մեջ մեղքի խորհրդանիշն է։ Բորոդը, բորոդությունը, ինքը, գիտեք, գրված Աստվածաշնչի մեջ, որ մեղքի վարձքը մահն է։ Բորոդը ինքը մահ, բորոդությունը ինքը մահ, ինքը վերջույթների մահն է, ինքը նյարդերը մահանում են, հետո մահանում են, մարդը կենդանի է, բայց իր վերջույթները մահանում են։ Տեսած կլինեք, սենց դեմքն է այլանդակվում, ձեռքերն են հաստանում, չգիտեմ, կորցնում են, մարդի դա տեսքը կորցնում է, եւ այնքան բնորոշ է սա, երբ որ մեղքը գալիս է մարդու կյանքում, մարդը, լսեք, մենք չենք տեսնում այդ հոգևոր աշխարհը, երբ որ մեղքը գալիս է մարդու կյանքում, մենակ Աստված բացի, երբ դուք հոգևոր աչքերով տեսնեք, տեսնես քեզ, երբ որ դու մեղքը սիրում ես, ինքը տեսքը տեսնես կվախենես, երբ որ մեղքը սիրում ես, ինչպիսին ենք եղել մենք սիրելներ, մինչև եկեղեցի գալ, մինչև եկեղեցի գալ, ինչքան մարդիկ են գալիս եկեղեցի, որ Քրիստոսին չեն հանդիպել, այլ տես չասեմ, ասեմ ինչպիսին ենք եղել մենք մինչև Քրիստոսին հանդիպելը, ինչպիսին ենք եղել մենք մինչև գիտակցեցինք մեր մեղավոր լինելը, մինչև հասկացանք, որ կա փրկիչ, որ ինքը իր վրա վերցրեց բորոդության ամեն անեծքը, որ մենք մաքրվենք և սրբվենք։ Եթե միայն տեսնեինք, նայ մեզ գեղեցիկ, աղջիկ, հրաշալի տղա, եթե, չգիտեմ, կախարդական ակնոցներ լինել ու դնեիր ու ցույց տար իր հոգևոր մարմինը, կտեսնեիր բորոդությունը։ Տեսնում ես եկեղեցում ծերացած, կորացած տատիկ, որ երկար ժամանակ հավատքի մեջ է, Երանի թե կախարդական ակնոցներ լինել ու դնեիր ու տեսնեիր ինչ գեղեցիկ է ինքը հոգևոր մարմնով։ Տերը ճանապարհ բացել բորոդությունից մաքրվելու համար։ Մեղքը, հիշում եք բորոդությունը ինչ էր անում, բորոդությունը չէր թողում, որ մարդը ցավ զգա, ինչի, որովհետև կապ չկա, նյարդերը մահացած են, դե մարդը կարող է գա, ձեռքը դնի բարանի վրա ու հոտից հասկանա, որ իր ձեռքը վառվում է, հոտից։ Մենք ինչ են չենք անում, միամիտ կպնում, քաշում ենք, չէ, միանգամից փուշը ծակեց, միանգամից քաշում ենք, ինքը կարող է կոշի քակնի, որի մեջ մեծ փուշ լինի, եվ ինքը չզգա դա, հանելուց տեսնի, որ իր ոտին մի բան է մտել։ Հասկանում եք, բորոդությունը թմրեցնում է և կորցնում է հոգևոր զգայունությունը։ Տեսել եք մարդիկ, ովքեր, որ ասում է, առաջինն է դժվար, չէ, առաջին անգամ դժվար է մեղ գործելը, մարդը կարծես ինքը իրանով ջանք պիտի անի, որ մեղ գործի, հետո դա թմրում է, հետո դա դառնում է սովորական, մեկին տանում են թմրանյութ օգտագործելու, մի քիչ քաշվում է, մի քիչ ես, մի քիչ են, մեկ, երկու օգտագործեց, արդեն նորմալ է, առաջին անգամ շնություն գործել, չգիտեմ, գողություն անելը, սիրտը վախ ընկած, գնում է գողություն անելու, հետո մեկ, երկու արդեն սովորում է, թմրում է, բորոդությունը ինքը թմրեցնում է մարդուն, և մարդը էլ չի զգում, ինչպես է ինքը կործանվում։ Սա նախաբան, որպես ասում եմ, որպես մենք հասկանանք, թե ինչ
պիտի ալվի բորոդության դեպքում և աստված ինչ հրաշալի ճանապարհ պատրաստել բորոդությունից սրվելու համար։ Լսեք, երբ որ ես գլուխները ուսումնասիրում եմ, երբ որ կհասնենք այնտեղ, որ կհասկանանք ով էր, որ արդեն մաքուր էր հրճակվում, կզարմանաք, չեմ ասի հիմա, բայց ես հասնեմ, կզարմանաք, ով էր, որ մաքուր էր հրճակվում, հաստատ զարմանալու եք, չեք հասկանալու Աստծուն, այդ ինչպես է ինքը գործում, գիտեք, որ մենք Աստծուն չենք կարա հասկանալ, չենք կարա հասկանալ, ուղղակի չենք կարա հասկանալ, որովհետև ինքը տրամաբանական է, ինքը ամեն ինչ տրամաբանության սահմաններում է, բայց մեր ուղեղը բավարար չի իրան տեղավորելու համար, մենք իրան չենք կարա հասկանանք։ Գիտեք, Աստվածաշունչը ասում է, որ Աստծուն ճանաչելով կկարդանք, լավ, շատ օդի մեջ չասեմ, հռոմեացիների թուղթ, առաջին գլուխ, ԵՍԱՅԵ 21:22 Որովհետև Աստծուն ճանաչելով նրան Աստծու պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, այլ իրենց մտածմունքներում ունայնացան և նրանց անմիջ սրտերը խավարեցան, ասելով թե իմաստուն են հիմարացան։ Աստծուն ճանաչելով, այստեղ խոսքը գնում է հավատացյալների մասին, ես այսօր անընդհատ զուգահեռներ եմ տանելու, զուգահեռներ եմ տանելու աշխարհի մարդը, ով դեռ չի ապաշխարել, և հավատացյալ մարդը, ով ապաշխարել է և եկեղեցու անդամ։ Երկուսն էլ բորոդության ենթակա են, եթե մեկը հաստատ բորոդ է, այն մեկը երբեմն երբեմն վարակվում է։ Գիտեք ինչ է ապաշխարություն։ Մենք բոլորս մեկ անգամ ապաշխարեցինք և ընդունեցինք տիրոջը, ամեն, բոլորը տեստեղ ընդունել եք տիրոջը, կամ արդ, որ դեր իր սրտի մեջ որոշում չի կայացրել, որ իր կյանքի տերը, իր թագավորը և փրկիչը Հիսուսն է, կա այդպիսի մարդ էստեղ, բոլորի տերն է Հիսուսը, ուրեմն մեկ անգամ մենք ապաշխարեցինք և ասեցինք, ապաշխարել նշանակում է փոխել ուղղությունը, փոխել մտածելակերպը, փոխել ապրելակերպը։ Ես առաջ այսպես էի մտածում, հիմա այսպես եմ մտածում, ես առաջ ապրում էի ինչպես բոլորը, ձգտում էի բարի կյանքը ապրեի, աշխարհի չափանիշներով լավ մարդ էի, հիմա ես հասկացա, որ դա ունայնություն է, որ դա տիրոջը հաճելի չի, այլ տիրոջը հաճելի է իրա ուզած ձևով իրան պաշտելը, մենք ապաշխարեցինք և ընդունեցինք Հիսուսին, ամեն, բայց մեր կյանքը մինչև այն պահը, որ կույրս էր ասում, երբ որ այն օրը իր հետ կմեկանանք, պիտի լինի ապաշխարությունների շարան, այնքան բաներ կա, այդ մեկ հիմնական ապաշխարությունից հետո, որ մենք պիտի ապաշխարենք։ Իմ հավատքի տարիների մեջ, որ տասնամյակը արդեն անցել է, սկսել է երկրորդ տասնամյակը, երբ որ ես նայում եմ հետ, այնքան ժպիտով եմ նայում իմ հավատքի տարիներին, ժպիտ, գիտեք ինչ ժպիտ, ես ոնց որ կնայի ասենք երիտասարդ իր պատանական տարիներին, պատանին իր մանկության տարիներին, այնքան բաներ եմ արել անմիտ, անմիտ հավատացյալ եղած ժամանակ, ու այնքան բաներից եմ ապաշխարել, ու դեռ այնքան բաներից պիտի ապաշխարեմ։ Լսեք, ինչ ա մեղքը, ինչ ա հոգևոր բորոդությունը, գիտեք, մեղքը ուրիշ բան չի, որ ասում են պոզով պոչով չի մեղքը, մեղքը շատ հասարակ մի բան է, այն ինչ հաճելի չի քո տիրոջը, այն ինչ քո տիրոջը հաճույք չի պատճառում, հաճելի չի իրան, այլ տրտմեսնում ա սա մեղքը, այն ինչ ես և դու անում, ասում, մտածում ենք, և մեր տիրոջը դա հաճելի չի, դա բորոդությունը, ուղղակի կա վարակիչ և ոչ վարակիչ տեսակներում, մեղքը մեզ հեռացնում է Աստծուց, Եսայի մարգարություն 59-րդ գլուխ, հիշում եք ես հատվածը, տիրոջ ձեռքը չի կարճացել,
ձեզ օգնելու համար, այլ ձեր մեղքերը, ձեր անօրինությունները պատնեշեն ձեր եւ ձեր Տեր Աստծո միջեւ։ Տեր Աստված օգնիր մեզ, ես ինչ կարիք ունենք, Տեր Աստծո պատնեշը հեռացրու, պատնեշը հեռացրու գամոքնեմ, Տեր Աստված ախր գրածը քո ձեռքը չի կարճացել, օգնիր ինձ, ախր գրածը պատնեշը հեռացրու, ես արյուն եմ թափել, իմ որդու արյունը, որ դու հնարավորություն ունենաս այդ պատնեշը քանդելու համար, քեզանից մի բան պահանջվում, ցանկություն, կամք, որ դնես եւ մեղքին ասես ոչ։ Եփեսացիս երկրորդ գլուխ 4-10 խոսքի։ Բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իր շատ սիրո համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենթանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված, նրա հետ մեզ հարություն տվեց եւ նրա հետ երկնավորներումը նստեցրեց Քրիստոս Հիսուսումը, որ նոր եկող դարերում հավիտյան ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսի վրա ցույց տված քաղցրությունով, որովհետեւ շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա, վասնզին նրա ստեղծվածն ենք Քրիստոս Հիսուսով հաստատված բարի գործերի համար, որոնց համար Աստված առաջուց պատրաստեց մեզ, որ նրանցում վարվենք։ Երբ որ մենք մեռած էինք բորոդության մեջ, մեկը եկավ եւ ասաց. «Կամենում եմ, ապրիս»։ Բորոդը խնդրում էր, ասում էր. «Տեր, եթե կամենաս, կսրբվեմ»։ Ասաց. «Կամենում եմ, սրբվիր»։ Մենք ենք աղաղակում բորոդության մեջ, աղաղակել ես, թե ես իմ երկն եմ երկում, աղաղակում ենք բորոդության մեջ, ասում ենք Տեր, եթե կամենաս, կսրբես, ինքս ասես կամենում եմ, գիտես ոնց եմ կամենում, փափագում եմ, երազել եմ այս օրը, եւ հիմա, երբ որ մենք հավատքի մեջ ենք, նույն բանը ինք ասում է, երբ որ մենք անում ենք գործեր, որ իրան հաճելի չի, երբ որ մենք խոսում ենք խոսքեր, որ իրան հաճելի չի, երբ որ մենք տեղերում պարկած գիշերը մտածում ենք բաներ, որ իրան հաճելի չի, ինքը ասում է. «Երանիդ է, այն առաջի սերը հիշես»։ Հիշում եք հայտնության գրքում. «Հիշիր քո առաջի սերը»։ «Երանի թե հիշես, ինչպես էիր փափագում սրբվել բորոդությունից, ես քեզ սրբել եմ, իսկ դու նորից ընկել ես բորոդության մեջ, հիմա էլ եմ կամենում, հիմա էլ ճանապարհ կա, սրբվիր»։ Ամեն։ Ռոմեացիս 6:13 մի փոքր նախաբան ասեմ ու անցնենք հիմնական։ Ռոմեացիս 6:13 «Ձեր անդամները անիրավության գործիք մի ներկայացրեք մեղքին, այլ ձեր անձերը ներկայացրեք Աստծուն, ինչպես մեռելներից կենթանացածներ, և ձեր անդամներն արդարության գործիք դարձրեք Աստծո համար»։ Տերը սրբել է մեզ, սա ուղղված է, գիտեք ում, Հռոմի եկեղեցում, սա ուղղված չէ աշխարհում ապրող մարդկանց. «Ձեր անդամները, ձեր մարմինը անիրավության գործիք մի դարձրեք»։ Որպես մեռելներից կենթանացածներ, որպես բորոդներ, որին Տերը սրբել է։ Գիտեք, այն կինը, որ եկավ և յուղը թափեց տիրոջ գլխին, հիշում եք, օծեց նրան, արցունքներով ոտքերն էր լվանում, մազերով սրբում էր, Տերը ինչ ասեց իրան, ասեց. «Ում շատ աներվում, նա շատ ասիրում»։ Այստեղ գաղտնիք կա։ Եթե դու միայն պատկերացրու այդ կախարդական ակնոցը, որ ունենայիս, Տերը մի պահքես ցույց տար քո հոգևոր մարմինը, քո հոգևոր տեսքը, այն ժամանակ, որ դու դեռ չէիր ապաշխարել,
դու տեսնեիր մի ահավոր դեմք, ահավոր ձեռքերով, ահավոր ոտքերով, ահավոր բերանով, եւ ասել նայե տեսի Մարիունը ինչ արել քեզ, ու ցույց տար քո հոգեվոր վիճակը հիմա։ Գիտես ինչ կան իրանք սիրեիր, եթե միայն պատկերացնենք ինքը մեզ որտեղից ուրա հասցրել եւ ուրա տանում, ինչ որ աչք չտեսավ, ինչ որ ականջ չլսեց, ինչ որ մարդու միտք չի ընկել, նա եմ պատրաստել ես ինձ սիրողների համար, ասում է Տերը, ուրա տանում մեզ Աստված։ Եկեք բացենք Հեղտացիների 13-րդ գլուխ։ Հիմա խնդրել եմ, որ ուշադիր լինենք, զուգահեռ հասկանալով իրար հետ գնանք առաջ բորոդության խորենքը։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի և Ահրոնի հետ ասելով. Եթե մի մարդու մորթումը ուրեց կամ քոս կամ պաղպաճ լինի և նրա մարմնի մորթումը բորոդության ախտ դառնա, այն ժամանակ նա Ահարոն քահանայի կամ նրա որդիների քահանաների մեկի մոտ տարվի, և քահանան նայի մարմինը։ Ես ամբողջը երկու գլուխ պիտի կարդանք, 13 և 14, իհարկե ամբողջը չեմ կարդա, որպեսզի ժամանակ խնայենք, բայց կարևոր փաստերի վրա կկանգնենք։ Առաջինը, երբ որ մեկը բորոտ էր, պիտի տարվելու մոտ քահանայի մոտ։ Սա նշանակում էր ահավոր վիճակը։ Գիտեք, հելը չգիտեին բորոտա թե չէ, տեսան գիծ, էդի բոլորս որ կա բոլորիս վրա, բից, տեսան մի բան, որ նման է բորոտության, տանում էին քահանայի մոտ, լիներ դա նոր ամուսնացած աղջիկ, լիներ դա նոր ամուսնացած տղա, լիներ դա մայր, որ նոր էր երեխա ունեցել, լիներ դա մեկը, որ երկար տարիներ պատերազմից հետո վերադարձել էր իր տուն, տանում էին քահանայի մոտ, և եթե քահանան ասեր, որ սա բորոդություն է, ինքը պիտի դուրս գար իր ընտանիքից հեռու, քաղաքից դուրս, բանակից դուրս ապրեր, այնքան ժամանակ, մինչև սրբվեր, մինչև մաքուր լիներ։ Դժվար էր թե չէ, խնդրում եմ պատկերացրեք այս հոգեվիճակը, դժվար էր թե ոչ, շատ դժվար էր, հիմա պատկերացրեք մենք ենք այդ բորոտը, ու մի բան է այստեղ առաջացել, ու քեզ տանում են քահանայի մոտ, դու ինչ ես անելու, դու համոզելու ես, որ դա վտանգավոր չի ախր, չի եղել ձեր մոտ, ես ինչավոր, կանցնի, ինչի պիտի գնամ առանձին ապրեմ, կանցնի, ինչի ես ինձ բաժանում իմ ընտանիքից, Աստված այդքան դաժան չի կարա լինի, կանցնի, ես ախար գործ եմ անում ստեղ, իմ խանութը, իմ չգիտեմ արհեստը, իմ ծառայությունը, գիտեք որ քահանաների քահանաները, ես փնտրում էի, երբ որ ես թեման ուսումնասիրում էի, փնտրում էի, ասում էի այնս քահանաները իրանք վարակվում էին թե ոչ, այո, եւ կկարդանք դրա մասը, քահանան թողնում էր իր ծառայությունը, երբ որ բորոգություն էր հայտնաբերվում իր վրա, ինքը անմաքուր էր եւ անմաքուրը չէր կարա գնալ տիրոջ առաջ, ով էր որոշում նա անմաքուրը թե ոչ, այստեղ հիմա ով է որոշում մեզ համար, իհարկե մենք, էլո, մեղքը գործեցիր, ով իմացավ, դու եւ քո Աստված, հետո դու ես որոշում, դա վարակիչ է թե չէ, ասում ես իհարկե ոչ, վարակիչ չի, ի՞նչ վարակիչ, ի՞նչ կարիք ունեմ առանձնանալու, միայն և միայն, գրած է երրորդ խոսքում, և քահանան նայի, քահանան նայի, դե համարը Տերն ասում, խոստովանեք իրար ձեր մեղքերը, որ եթե պետք լինի ժամանակավորապես քեզ քո ծառայությունից, քեզ քո շրջապատից, քեզ քո ընտանիքից, միջավայրից առանձնացնի Տերը, կարիք ա լինում, լսեք, կարիք կա, մեղք կա ու շրջապատի հետա կավված, պիտի փոխես չար ընկերակցությունը ապականում է բարի վարքը։
Գրացատեղոջ, դու մտածում ես, որ դա չար ընկերակցությունից չի, եւ ես կարամ շարունակեմ ես մարդու հետ ընկերություն անել, այնինչ դու չես դրա որոշող, քահանան պիտի նայի եւ ասի, այս բորոտությունը իրականում վարակիչ չի, եւ դու կարաս շարունակես շփվես քո ընկերոջ հետ, կամ այս բորոտությունը վարակիչ է, դու վարակվել ես ինչ որ մեկից, դու եւ այն ուղումից որ վարակվել ես, պիտի առանձնանաք, որովհետեւ մնացածի համար վտանգ եք, ես չեմ կարա դա որոշեմ, սիրելիներ, հասկացեք, մարդը ինքը նայում է ու շատ ուրիշ պատճառաբանությունների ներքո ինքը իրան քահանայի տեղադրում եւ հրճակում է, ես բոլորդ չեմ։ Հիշում եք ոզա թագավորին, ով իրեն դրեց քահանայի տեղ եւ գնաց, եւ գիտեք, որ միայն Ահարոնի ցեղի քահանաները իրավունք ունեին տիրոջ սեղանի առաջ խումբ ծխելու, եւ ինքը գնաց, իրան դրեց քահանայի տեղ թագավորը եւ խումբ ծխեց, եւ ինչ եղավ իր հետ, գիտեք, բորոտություն, մի անգամից Տերը զարկեց իրան բորոտության, և քահանաները, տաճարում քահանաները, որ ասում էին, մի արա այդ բանը, դա քո գործը չի, թագավոր, տեսան, որ ինքը սպիտակել արդեն, և մինչև իր կյանքի վերջը մնաց բորոդության մեջ և չսրվեց։ Ուրեմն առաջինը, ով էր որոշում, բորոդությունա թե բորոդություն չի, քահանան, Տերն ասում է, խոստովանեք իրար ձեր մեղքերը, խոստովանեք եւ աղոտ կարեք։ Հիշում եք այն հատվածը, որ յուղովոցում ենք, հա, հիշում եք Հակոբոսի թղթի մեջ ասում է, որ եթե մեկը ձեզանից հիվանդաթող կանչի եկեղեցու երեսներին, նրանք կգան կաղոթեն, յուղով կոծեն եւ այլ եւ այլ, կբժշկվի հավատքով աղոթքը, այդ մարդուն ոտքի կկանգնեցնի, եթե մի մեղք էլ գործած լինի, կներվի նրան, հետո ասում է, խոստովանեք ձեր հանցանքները եւ աղոտ կարեք իրար համար, իրար խոստովանեք, սա շատ կարևոր մի բան է, քահանային խոստովանեք, ամեն մեկս պիտի ունենա քահանա իր գլխի վրա, դու ունես քահանա, ում խոստովանում ես քո մեղքը, եթե չունես քահանա, դու քեզ դրել ես քո քահանայի տեղը, ունես մեկը, լսեք, շատ կարևոր բան եմ ասում հոգևոր կյանքում, շատ կարևոր բան եմ ասում, պիտի լինի մեկը, մեկը, ում դուք վստահում եք բաներ, որ ոչ մեկի չեք վստահի, եւ սա քահանանը, հասկացեք, սա քո քահանանը, առանց սրա, լսեք, այսօր եկեղեցիները կործանվում են սրա պատճառով, առանց հոգևոր, ոչ թե ով է ձեր հովիվը, Արմա եղբայրն այն հովը, ով է ձեր հովիվը, չգիտեմ, Ռուբիկ եղբայրն ամեր հովը, ոչ թե սա, սրա մասին չեմ խոսում, խոսում եմ քահանայական ծառայության մասին, որ կամ մեկը քո կյանքում, ով կարա քեզ հանդիմանի, ումից պատրաստ ես հանդիմանություն լսես, ում դու պատրաստ ես և վստահում ես, այդպես չի լինում, որ ես քարոզեմ, գիտեք ինչ կա, դուք պիտի ինձ վստահեք, այդպես չի լինում, դու պիտի գտնես մեկին, ում վստահում ես, ով քո քահանանը, ով քո բորոդությանը կարա գնահատական տա։ Ջոն Բիվերը խոսում է մեկի մասին, մենք շուտով մեր վիդեո դպրոցում այս դեպի հավիտենությունը, որ վերջացնենք, նայելու ենք պատվի վարձքը, հրաշալի թեմայա, եւ այդ պատվի վարձքի մեջ մի օրինակ ա բերում ուսուցիչը, եւ ասում է, իր ընկերոջ մասին ա պատմում, ով իր հերթին մեկին բարձրացրել էր, երիտասարդ մեկին բարձրացրել էր, խնամել էր եւ դարձրել էր հովիվ, եւ այս հովիվը ընկնում ա շինության մեղքի մեջ, չգիտես ինչպես, չգիտես ոնց, եվ ես մարդը, երբ որ գալիս է,
ու այն եկեղեցում, որտեղ ինքը ծառում է, բոլորը հակված էին նրան, որ դե ապաշխարել են, ներել են, ու պիտի նենց անենք, ոչ ոք չիմանա, և ինքը շարունակի իր ծառայությունը, ինքը մի անգամից ասում է ոչ, դուք իրան կկործանեք դրանով, ինքը պիտի վերականգնվի, եթե իրոք ապաշխարել է, եթե իրոք ապաշխարել է, ինքը վերականգնվելու կարիք ունի, պիտի եթե մենք սիրում ենք այս մարդուն, պիտի թողնենք ինքը վերականգնվի, որովհետև ծառայությունը դա ծանրությունն է, պիտի վերականգնվի, և քահանան այդ մարդուն օգնում է, և այդ մարդը վերականգնում է, իհարկե հետ իրարկե հետո, որ ասում է օձը տակացնողին է գծում, շատ վատ բաներ է գրում իրան վերականգնողի համար, մի գիրք է գրում, որի մեջ շատ վատ անդրադարձ է անում, բայց դրանից ոչ մի բան չի փոխվում, տիրոջ սկզբունքները մնում են սկզբունքներ, քահանան պիտի որոշի, նշանության մեղքի մասին խոսեցինք, իսկ ստախոսության մեղքը մեղմա, իսկ գոռոզության մեղքը, իսկ բամբասանքի մեղքը, ով պիտի որոշի, եթե դու չես խոստովանում, եթե դու չես ասում, լիսի, ես իմ լեզվի վրա չեմ կարում, գրում եմ, նստում եմ ու սկսում եմ սրանից նրանից խոսալ, անկախ ինձանից, չարանում եմ սրա հանդեպ, եթե դու չես խոստովանում քո քահանային, ով պիտի ասի դա բորոտությունա թե ոչ, ով պիտի քեզ խորհուրդ տա, ոնց սրբվես այդ բորոտությունից, հասկանում եք ինչի մասին է խոսքը, 9-րդ խոսքը, 13-րդ գլխի, երբ որ մի մարդու վրա բորոտության ախտը լինի, նա քահանային մոտ պիտի տարվի, և քահանան պիտի նայի, և մորթի մեջ սպիտակ ուռեցքա, և եթե մորթի մեջ սպիտակ ուռեցքա, և սպիտակի է փոխվել մազը, և ուռեցքի մեջ ողջ մսի կտորկա, սա նրա մարմնի մորթումը հնացած բորոտություն է, և քահանան նրան անմաքուր հրատարակի, և արգելված պահի նրան, որովհետև անմաքուր է, եթե մարդու մեջ կա մեղք, որը իրան քայքայում է, լսեք, կան մեղքեր բոլորիս մեջ, որոնց դեմ մենք պայքարում ենք և հաղթում ենք, բայց կան մեղքեր, որոնք մեզ քայքայում են և մահվան են տան, եկեք մի բան հաստատ իմանանք, մարդը ինքը չի կարող որոշել իր բորոտության վտանգավորությունը, կարաս ասես ամեն սրա, կարաս ասես ես ինքս չեմ կարող որոշել, ինձ քահանայա պետք, լսեք սա տիրոջ դրվածքը, մենք եկեք իրան դեմ չգնանք, ամեն, ամեն, տասներորդ խոսքը, քահանան պիտի նայի, քահանան պիտի նայի, և արգելված պահի, ասում էր դուրս գնա, դու բորոտես, գիտեք այնպես չի, որ իրան ասում էին դուրս գնա ու վերջ, չէ, այդ բորոտները խնամում էին, այդ բորոտներին հաց էին տալիս, այդ բորոտների համար մնալու տեղեր էին սարքել, ու ձմրանը, չէ, թե անձրևին, թե մի վատ ժամանակներում, իրանք ապրում էին այնտեղ, քաղաք կար, գյուղ կար այդպես փոքրիկ բորոտների, և իրանք ապրում էին, ահավոր էր բորոտության ախտորոշումը, ահավոր էր, բայց լսեք, երբ էլ մարդը մաքուր հրճակվում, այս է ընտերնա, որ խոստացել եմ, որ զարմանալու եք, երբ էլ մարդը մաքուր հրճակվում, եկեք կարդանք, 12-17 համարները, և եթե բորոտությունը տարածվել է մորթի մեջ, և ախտակիրի բոլոր մորթը գլխից մինչև ոտքը, այսինքն քահանայի աչքերի բոլոր տեսաստեղը բորոտությունը պատել է, ստեղ մի բան եմ ուզում ձեզ զգուշացնեմ, լսեք, քահանան տեսնում էր մարմնի բոլոր տեղերը, հոգևորապես հասկացեք սա ինչ նշանակում, ծածուկ բան չկար արդեն, ամոթ տեղ չկար,
եւ քահանան նայում էր, եթե գլխից մինչեւ ոտքերի ծայրերը բոլոր տեսած տեղերը, բորոտությունը պատվել էր արդեն, ինչ էր անում։ Եվ քահանան տեսնի, որ բորոտությունը նրա մարմնի բոլոր մարմինը պատել է, այն ժամանակ աղտակիրին մաքուր լրացավ։ Չհասկացաք։ Երբ որ նայում էր, տեսնում էր, ամբողջ մարմինը բորոդությունը պատել է, ասում էր, սա մաքուր է արդեն, որ ասացի կզարմանաք։ Ինչ ասանշանակում հոգևորապես, ինքը արդեն մինչև 17 է, բացատրենք, փորձենք տիրոջ օգնության։ Աղտակիրին մաքուր հրատարակի, բոլորովին սպիտակի է փոխվել, նա մաքուր է։ Բայց այն օրը, որ նրա վրա ողջ միս տեսնվի, այսինքն տեղ լինի, որ դեռ բորոդ չի, անմաքուր լինի։ Եվ քահանան պիտի տեսնի ողջ միսը, այսինքն որ մաքուր է, եւ նրան անմաքուր հրատարակի։ Հակառակն է, լսեք ստացվում, եթե մի տեղ կա, որտեղ այս մարդը դեռ վարակված չի, չի պատվել, ինքը դեռ անմաքուր է։ Իսկ եթե ամբողջովին է պատվել բորոդությամբ, ինքը մաքուր է։ Հերու գնայ ձանիս Տեր, ես մեղավոր մարդ եմ, Պետրոսի խոսքեր։ Լսեք, հարյուրապետը ասեց, Տեր, ես մեղավոր եմ, ես արժան չեմ, որ դու իմ հարկի տակ մտնես, միայն մի բառ ասա։ Բորոդը ասում է, ես բորոդ եմ ամբողջովին, էլ չեմ թաքցնում։ Գիտեք չէ, որ բորոդին բորոդություն, ասենք ոչ մեկ չի տեսել բորոդություն, լինում ա չէ, մեղքեր են գործում, ոչ մեկ չի տեսնում, ինչ ենք անում, գիտեք, ասենք ստեղ ա, ես մի հատ սիրուն ժամացույց ենք կապում, էսի մնում ա սրան տակ, ստեղ ա, մի հատ ես բան կկապենք, սիրուն բանդանը, դի կմնա դրա տակ, թաքցնում ենք, մենք թաքցնում ենք։ Իսկ երբ որ էլ թաքցնելու բան չկա, ամբողջ մարմինն է այդպիսին, անգամ մի սանտիմետր տեղ չկա, որ պատված չլինի, երբ որ դու խոնարհվում ես ու ասում ես, ես բորոդ եմ, Տերն ասում ենք արդեն մաքուր է, հրաշք չի սա։ Քանի դեռ թաքցնում ես, քանի դեռ արդարացնում ես, ասում ես, դե իմ ընտանիքը նենց դժվար ընտանիքա, որ ես չեմ կարա այդ ընտանիքի մեջ այսպիսին չլինեմ, իմ ամուսնին սենց ա վերաբերվում, ես էլ սենց եմ վերաբերվում, իմ կիսուրին սենց ա վերաբերվում, ես էլ սենց եմ վերաբերվում, ներվայն եմ դարել այս չունենալու պատճառով, չգիտեմ, այս սոցիալական վիճակը, փող չկա տունը, չեմ կարում, ես էլ սենց եմ դարել, ես մեղավոր չեմ, իրավիճակներն են մեղավոր։ Քանի դեռ դու արդարացնում ես քո վիճակը, քանի դեռ դու արդարացնում ես մեղքի առկայությունը քո կյանքում, դու թաքցնում ես քո բորոդությունը, եւ դու բորոդ ես։ Գնա քահանայի մոտ, գնա քահանայի մոտ։ Գիտեք, մենք քահանայապետ ունենք, Տեր Հիսուսը, ինքը հոտեսնում է, իրանից կարանք մի բան թաքցնի, մի բան թաքցնենք, եւ ինքը ասում է, քանի դեռ ամբողջ մարմնով չես պատվել, քեզ մաքուր չեմ հռչակել, քանի դեռ չես խոնարհվել մինչև վերջ, միայն պատկերացնենք բորոդի կյանքը բանակից դուրս։ Լսեք, մենք սիրուն զարդարվում ենք, չէ՞, մարդու համար միշտ կարևոր տեղ ես գնում, սիրուն հագնվես, հյուրագալիս, կարգին դիմավորես, տեսքդ լավ լինի, վրիցդ լավ հոտ գա, չգիտես, ես այն բորոդի համար դա չի կարևոր, բորոդը մեկ անհանգստություն ունի, մաքրվել իր բորոդությունից։ Քանի դեռ մեր անհանգստությունը մեղքից մաքրվել չի, մենք ծածկում ենք մեր մեղքերը, իսկ եթե մենք չծածկենք, եթե մենք խոստովանենք, ինքը մեզ մաքուր հրճակելու։ Եթե որ ինքը մեզ մաքուր հրճակես, լսեք, մի քիչ առաջ եմ ասում,
բայց գուզեմ որ զուգահեռ գնանք, բայց առաջ եմ ասնում. Երբ որ ինքը մեզ մաքուր հրճակեց, մենք դրանից չենք մաքրվում, լսեք, այս մարդը ոչ էր մաքրվել. Երբ որ քահանան գալիս էր եւ ասում էր, նայում էր, այլ տեղ չմնաց մարմնից վրա, որ չնայի, եւ ասում էր, ամբողջովին ազատվել բորոդությունից, մաքուր ա, կարաս վերադառնաս բանակ, կարաս վերադառնաս մարդկանց մեջ. Է մարդի գոյրան էլի տեսնում էին բորոդ, բայց կարևորը քահանան իրան մաքուր էր հրճակել. Կարդանք, շարունակենք կարդալ. Այստեղ ա որ եթե համեմատենք սավուղի գործած մեղքը դավքի գործած մեղքի հետ, սավուղը ինչ էր արել, որ սավուղը, ասենք թե պիտի Սամուելը գար, քահանան գար եւ զոհ մատուցեր, եւ քահանան ուշանում էր զորքն էլ կանգնածել, որ պատերազմի գնա, եւ քահանան ուշանում էր սավուղը, ինքը մեղք գործեց եւ արեց զոհը, որ պիտի քահանան արեց թագավորը. Այսի մեղք, մեկ մեղք, երկրորդ մեղքը, դավքի մեղքը, տեսավ Բերսաբեին մեղք լողանալիս, ցանկություն առաջացավ մոտը, բերեց թագավորեր, հրաման տվեց, բերեցին Բերսաբեին, ինչ որ մեկի կինն էր, Ուրիայի կինն էր, իր զորավարներից, գեներալներից մեկի կինն էր, բերեց, շնացավ, այդ կինը հղիացավ, կանչեց իր ամուսնուն, խափում էր, ուզում էր ասել գնա կնոջդ մոտ, էդ էլ ասում էր իմ ընկերները ընդեղ կռվում են, ես ոնց գնամ իմ կնոջ կողքը քնեմ, եւ քնեց դարպասների առաջ, եւ չգնաց տուն, ու տեսա որ ոչ մի ձեւ չի կարողանում հարմարացնի, որ այդ հղիությունը ծածկի, հրաման տվեց որ Ուրիային սպանեն, եւ ռազմիդաշտում սպանեցին, հիմա ում մեղքն էր մեծ, Դավթի թե Սավուղի, շնացավ կնոջ ամուսնուն իր նվիրյալ զորավարներից մեկին սպանեց, մեղքն էր մեծ, իհարկե Դավթի, բայց Դավթին ներվեց, իսկ Սավուղին չներվեց, ինչի համար, գիտեք, Դավիթը բորոդություն ամբողջովին ծածկեց իրան, երբ որ մարգարեն եկավ ու հանդիմանեց, ինքը ասեց մեղավոր եմ, արժան եմ, ինչ պատիժ եմ Տեր անի, արժան եմ սրան, իսկ Սավուղ ասեց, ես մեղավոր չեմ, ժողովուրդը գալիս էր վրես, ես որ չմորթեին սկսպանեին, ես մեղավոր չեմ, մեղավոր չեմ, մենք էլ եթե ասենք մեղավոր չենք, ծածկում ենք, եթե ծածկենք, այդպես բորոդ էլ մնալու ենք, իսկ եթե խոստովանենք Տերը մեզ, եթե խոնարհվենք մինչև վերջ, մինչև ամբողջության բորոդության պատվելու աստիճան, Տերը մեզ մաքուր է հարճակելու, ամեն. 18-44 խոսքերում ամբողջովին խոսվում է նրա մասին, որ լինում են խափուսիկ բորոդություններ, որ դա բորոդություն չի, բայց բորոդության տեսք ունի, մեղք ա, բայց վարակիչ չի, վտանգավոր չի, այնպես որ սա որոշում ա քահանան, վնասակար չեն շրջապատի համար. 45-46 խոսքերը կարդանք. Եվ ախտ ունեցող բորոդի հանդերձը պիտի պատառած լինի, և նրա գլուխը մեկ, և նրա շրթունքները ծածկված պիտի լինեն, և անմաքուր, անմաքուր պիտի կանչի. Երբ որ բորոդությունը տանում էին քահանայի մոտ բորոդին, և քահանան տեսնում էր, որ սա բորոդությունը, ինչ էին անում, վերջնական որոշեցին, որ սա վարակիչ բորոդությունը, ինչ էին անում, հանդերձը պատռում էին իրա վրա, որ բոլորը հերվից տեսնեն իրա, սափրում էին գլուխը, սափրելը դա խայտառակությունն էր, եթե ուզում էին մեկին խայտառակ անեին, իրան սափրում էին, և խայտառակությունն էր սա, որ մարդ իրա վրա կրում էր, և ամենակարևորը լսեք, իրա բերանը ծածկում էին, այս բերանը բորոդի պիտի փակ լինի, ինքը իրավունք չուներ խոսալու, քանի դեռ չէր մաքրվել, և ինքը պիտի գոռար, մի բան պիտի ասեր, ինքը մի բան պիտի ասեր, երբ որ ինչ-որ մեկը մոտենում էր իրան, պիտի ասեր, ես անմաքուր եմ, ինձ մի մոտեցի, ես անմաքուր եմ,
Աղթ նրա վրա եղած բոլոր օրերը անմաքուր պիտի լինի, նա անմաքուր է, մենակ նստի, նրա բնակությունը բանակից դուրս պիտի լինի, դուրս, դուրս, տիրոջ ներկայությունից դուրս ապորոտը լսեք, տերը չի լքել նրան, բայց ինքը տիրոջ ներկայությունից դուրս է, եթե մաքուր չի հրճակվել, չգիտեմ ինչ որ բաներ վերցնում եք, թե չեք վերցնում, բայց գնանք առաջ. Վեպտացիս 22-ի, 2-ից 4-ում ես իմա չեմ ընթերցի, բայց դուք եթե ուզում եք նշեք, ասվում է քահանաների մասին, եթե քահանան բորոտություներ ընկնում, ինքը պիտի տիրոջ սուրբ բաներից չուտես, ինքը պիտի չուտես, ինքը պիտի հեռու մնար տիրոջ նվիրաբերած ամեն ինչից, երբ որ քահանան բորոտ էր, բայց այնքան ժամանակ մինչև չեր մաքրվել և որոշողը մաքրվել է թե ոչ, նույնպես քահանա պիտի լիներ, լսեք, սա հրաշալի է, և հիմա գանք բորոդության բժշկվել, հիմա հասկացանք, զուգահեռ նորից բերեմ, դրսի մարդիկ, աշխարհի մարդիկ և եկեղեցու մարդիկ, բոլորն էլ հնարավոր է, եթե դրսինը հաստատ բորոտությունը և շատ մեծ կարիք ունի այս բժշկության, որ մենք հիմա կկարդանք, ներսինը, եթե խոստովանի իր մեղքը և քահանան, ում որ խոստովանում ասի, որ դա բորոտություն է, ինքը նույնպես կարիք ունի այս ամեն ինչով անցնելու, հիմա լսենք, ինչպես էր բորոտը բժշկվում, 14-րդ գլուխ, առաջին 9 խոսքերը, Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով, «Սա լինի բորոտի օրենքը իր մաքրվելու օրը, նա քահանայի մոտ պիտի տարվի, և քահանան բանակից դուրս պիտի գա, և քահանան պիտի նայի, և եթե բորոտից բորոդության աղթը բժշկվել է, այն ժամանակ քահանան հրամայի, որ մաքրվելու համար ինչ որ բաներ բերեմ, ես կկարդամ ինչ»։ Բայց մինչև դա ուզում եմ ասեմ, որ մեկը գնում էր բորոտների մեջ և տեսնում էր, որ ես բորոտ արդեն մաքրվել է, հիշում եք մաքրվել է ինչն էր, ամբողջովին պատվել է, և գնում էր քահանային, ասում էր, քահանա դուրս արի, իմ ընկերը մաքրվել է, այ մենք մեզ պիտի տեսնենք նաև այդ ընկերոջ դերում, ով այցելում է բորոտներին, ճանաչում ես բորոտ քո կյանքում, լիք, և երբ որ բորոտը հասնում է ընտեղ, որ ինքը պատրաստա մաքրվելու, արի ու ասա քահանա, արի գնանք իրա մոտ, հասկանում եք ինչ ասում տերը, սա աշխարհի մեջ, եկեղեցում, ճանաչում ես մեկին, որ քո հետ կիսվել է իրա տկարությունները, Եվ արդեն տեսնում ես, որ ինքը ամբողջովին խոնարվել է, ասա քահանա կարիք կա, որ իրան օծես, վերականգնես, ինչ էր պետք վերականգնվելու համար, այն ժամանակ քահանան հրամայի, որ մաքրվելու համար մարդին երկու ողջ մաքուր թռչուն բերեն, Եվ եղև նա փայտ, և կրկնակի կարմիր, և զոպ առնվի, և քահանան հրամայի, որ թռչունի մեկը մորթեն հողի ամանի մեջ կենթանի ջնի վրա։ Մինչև շարունակելը, եկեք հասկանանք, ջուր, հողի աման, եղև նա փայտ, կրկնակի կարմիր, կրկնակի կարմիր գիտեք ինչա, տաթելը, կրկնակի կարմիրը հարուստներն էին հակնում ես թելը։ Եղև նա փայտը խորհրդանշում է հասարակ մարդկանց, կրկնակի կարմիրը խորհրդանշում է հարուստ մարդկանց, զոպան, գիտեք ինչներ զոպան, որով սրսկում էին, հա, որը քահանայի ձեռքին էր լինում, խորհրդանշում է Աստծուն ծառայողին, Եվ տեսեք ես երեք իրերը, ինչ էին լինում։ Եվ քահանան հրամայի, որ թռչունից մեկը մորթեն հողի ամանի մեջ,
կենթանի ջրի վրա։ Ամանի մեջ ջուր են լցված եւ այդ ջրի վրա մորթում էին այդ թրջունին։ Ինչ էր լինում ջուրը։ Արյունը լցվում էր մեջը եւ կարմիր էր դառնում։ Իսկ նա ողջ թրջուն է եւ երևնափայտ է եւ կրկնակի կարմիր է եւ զոպան առնի եւ սրանց ողջ թրջունի հետ կենթանի ջրի վրա մորթված թրջունի արյան մեջ թաթախի։ Պատկերացրիք, այս երեք իրերը եւ թրջունը, այն մյուս թրջունը բռնում էր եւ մցնում էր ու թաթախում էր այս արյան մեջ, այն մյուս մորթված թրջունի արյան մեջ։ Եվ բորոդությունից մաքրվելու մարդու վրա 7 անգամ սրսկի եւ մաքրի նրան եւ ողջ թրջունը դեպի դաշտը արձակի։ Հասկանում եք սա ինչ է։ Երկու թրջունը խորհրդանշում էին մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը եւ հարությունը։ Եվ այդ արյունը, լսեք, ով էր թրջունը, թրջունը երկնքից վերցված էր, երկնքից վերցված եկավ եւ մեռավ։ Ինքը ասեց, ես եկել եմ, որ բորոդները սրբվեն։ Եվ մեզ հրաման տվեց, գնացեք եւ բորոդներին սրբեք։ Եվ երբ որ Հովանեսը ասում էր, արդյոք դու ես, որ պիտի գաս, աշակերտներին ասեց, գնացեք եւ ասեք, բորոդները սրբվում են։ Էլի բաներ էր ասում, ուրերը տեսնում են, կահերը քայլում են։ Բայց բորոդները սրբվելու համար էր եկել, բորոդներին սրբելու համար էր եկել։ Եվ մի թրջունը մորթվում էր, մյուսը թաթախվում էր իր արյունի մեջ, եւ նաեւ եղևնափայտը, կրկնակի կարմիրը եւ զոպան թաթախվում են, լսեք, բոլորը Քրիստոսի կարիք ունեն, բոլորը ունեն, հասարակ մարդիկ ունեն, հարուստները ունեն, տիրոջը ծառայողները ունեն, բոլորս անընդհատ Քրիստոսի արյան կարիք ունենք, որ մեզ սրբի։ Հովանեսի առաջին թուղթը ասում է, հավատարիմ է նա, որ կսրբի մեզ ամեն անիրավությունից։ Եթե մենք խոստովանենք իրար մեր հանցանքները, եթե լույսի մեջ ման գանք, նրա արյունը կսրբի մեզ, եթե իրոք խոստովանենք, ոչ թե ինքներս դառնանք մեզ քահանա ու ասենք, դե Տեր Աստված, գիտեք, Աստուն բոլորն են խոստովանում, անգամ եկեղեցի չէ կող, այն գողություն անողը կամ շնացողը, հավատացեք, ինքը Աստուն խոստովանում է։ Բայց գիտեք ինչի չի սրբվում, գիտեք ինչի չի սրբվում, քահանայի առաջ չի գնում, Աստուն խոստովանում է, բայց այդ արյունը իր վրա սրսկող չկա, չկա մեկը, որ ասի ինձ Տեր, Տեր ասելով, այլ իմ հոր կանքը կատարելով։ Մի բղավի ասա, դու իմ Տերն ես, դու իմ Տերն ես, մեռնեմ Աստծո զորությանը, մի բղավի ուղակի իր կամքը կատարի, խոնարհվի մինչև վերջ, ասա, ես մեղավոր եմ, մի ասա, ես այսպիսին եմ, որովհետև իմ կյանքի դժվար պայմաններն են ինձ այսպես դարձրել, հլը դու իմ տեղը լներ, թե նա այսպես լավ կքարոզեր, թե դու ինձանից բեթար կլներ։ Գիտեք ինչքան եմ լսել այս խոսքերը, չկա խոնարհություն։ Եվ որ մարդը ասում է, հլը դու իմ տեղը լներ, թե նա ինչ էր կանեիր այդ կյանքը, որ ես եմ ապրել, ով գիտի մյուսի ապրած կյանքը, ոչ ոք, ամեն մեկին իրա բեռնա ծանր թվում, այդպես չի արդյոք։ Ես չեմ ասում, իհարկե կան մարդիկ, ում բեռը իմից շատ ծանր է, բայց ես մի բան գիտեմ, եթե արդարացնենք, չկա մաքրություն, անմաքուրա, պիտի բերաններս փակենք, հանդերսներս պատրած, գլուխներս սափրած քայլենք ու մեզ մոտեցողին ասենք, անմաքուր եմ, անմաքուր եմ, հեռու գնա։ Իսկ եթե խոստովանենք, կամ մեկը, ով արյունա թափել, գիտեք, տանում էին ու բաց էին թողում,
Սահարության խորհրդանիշն է, արյունոտված թռչունը, կարմիր գույն դառած թռչունը, ճախրում էր դեպի երկինք, սա հույս է, բորոտի համար, բոլորը գիտեին, լսեք, այդ թռչունը տեսնում էին, կարմիր թռչուն էր պտտվում քաղաքում, և բոլորը գիտեին, մի բորոտ մաքրվեց, մի բորոտ մաքրվեց, Շատ հրաշալի է, շատ բան կա այստեղ ասելու, բայց էլի բաներ կա սրանից հետո ասելու, ես հիմա պիտի գնամ առաջ. Հայտարարվում էր մաքուր, հայտարարվում էր մաքուր և բաց էր թողնում թռչունը. Այո, ես բորոտ էի, բայց Աստված սրբեց ինձ. Լսեք, այդ մարդը մտնում էր քաղաք, մտնում էր ժողովրդի մեջ, ինքը նույն բորոտն էր, լսեք, բան չէր փոխվել, ինքը նույն բորոտն էր, իրա վրա մի քանի արյունի կտուրք բան կար, հետ կար, իրա վրա արյուն էր սրսկված, էլ ոչ ոք իրանից չէր վախում, որովհետև քահանան իրան մաքուր էր հռչակել, պիտի գնար, և 8-րդ գլուխ, 10-րդ խոսքից ներքև, ասում է, որ ինքը պիտի զոհաբերություններ աներ տիրոջը, պիտի ողջակես մատուցեր, ես, են, նվիրման ուղթ էր սա տիրոջը, այլ վերվես ես քո համար եմ ապրում, իմ զոհաբերությունը, քո զոհաբերությունը ինչն է, ես սրանից հետո քոնն եմ Տեր, ես ով էի, ընդեղ էի, դու քո արյունով ինձ առար, գնեցիր, սրբեցիր, և արժան արեցիր մարդկանց մեջ մտնելու, մարդկանց հետ հարաբերվելու, արժան արեցիր ինձ, ես սրանից հետո քոնն եմ, քոնն եմ, դու մեռար ինձ համար, ես պիտի ապրեմ քեզ համար, և զոհեր էին մատուցում, և գիտեք ինչ էր տեղի ունենում, քահանան այդ զոհերից հետո վերցնում էր արյունը, և երեք տեղ էր քսում, ականջի բլթակին, աջ ձեռքի մատին, մեծ մատին, և բութ մատին, և ոտքի բութ մատին, քսում էր արյունը, Եվ դրանից հետո ոցման յուղն էր վերցնում, և քսում էր նույնպես ականջին, ձեռքի մատին և ոտքի մատին, ինչու՞, որ սրանից հետո պաշտպանված լինի, թե ինչ ենք լսում, սուրբ լինի այն, ինչ որ մենք լսում ենք, ականջը չտաս չարախոսության, ականջը չտաս չարագործությանը, Ներեղություն, ձերքերը չտաս չարագործությանը և ոտքերը չտաս չար ճանապարհներին, ամենը լինի Հիսուսի արյունով սրբված և ամենը լինի Սուրբ Հոգու օծությամբ օծված, ամեն, Մարթը 14-րդ գլուխ, 9-րդ խոսքի մեջ կար, մինչև զոհաբերությունները, պիտի լվանար իր հանդերձները, պիտի ածիլեր իր մորուքը, հոնքեր ամեն մազեր ածիլեր, և լվար իր մարմինը ջրով, սա ինչ էր, շատ մեծ խորհուրդ կա սրա մեջ, մեր հանդերձ, մեր արդարությունը պիտի լինի, պիտի մաքրվի ամեն բորոտությունից, Սրպերի հանդերձը սպիտակ բեհեզի պես նրանց արդարությունը, մենք պիտի սուրբ կյանք ապրենք լսեք, ով կարա սուրբ կյանք ապրի, դա անհնարը, Աստված կեզ սպիտակ զգեստ կհակցնի, և որ դու ջանք անես բորոտությունից ազատ լինելու, Տերը բարի է, Տերը վերականգնում է, ինչպիսի բորոտություն էլ ուզում ալինի, հանդիպել եք մարդ, որ ասել եք, սրանից ուշ չկա, սա չի աշխատ, սխալ է կարել, Աստված ամենակարողը, ինքը ամենա անհույս բորոտին էլ կարա սրբի, ատեղ դու քեզ ես համեմատում իրա հետ, ու դու քեզ ավելի բարձր ես տեսնում, քան թե ինքը, իսկ Աստված ասում է, ձեզ ավելի ցածր դասեք իմացինից, հասկանում եք ինչ ենք անում, որին սրբեց, իրան էլ կարա սրբի,
Այստեղ ես ամբողջովին պատված էի, ինձ հիմա բժշկել է, գիտեք որ այդ մարդը գնում էր, մի որոշակի ժամանակ հետո ինքը լրիվ մաքուր էր արդեն, լրիվ մաքրվում էր, ոնց, ինչ էր աչքով, տերը գիտի, ես չգիտեմ, երբ որ ամբողջությամբ պատվում էր, երբ որ արյունը սրսկում էր, այդ ամբողջ արարողությունը անում էր, զոհաբերությունը մատուցում էր, ինքը ամբողջությամբ մաքրվում էր, եւ մի բան էլ կա. Բորոդությունը նաև կպնում էր հանդերցին, բորոդությունը նաև կպնում էր այդ տանը։ Եվ եթե հանդերցը չեր մաքրվում, պիտի այդեին, եթե տունը չեր մաքրվում, պիտի քանդեին տանեին ուտեղից։ Պատկերացնում եք քարեր, գերանները քանդում էին ու տեղափոխում էին։ Աստված սիրեց մեզ, եկեք բացենք հայտնություն առաջին գլուխ, 5-րդ և 6-րդ խոսքերը։ Եվ Հիսուս Քրիստոս հավատարիմ վկայից, որ մեռելներից Անդրանիկը և երկրի թագավորների իշխանն է, որ մեզ սիրեց և մեր մեղքերից լվաց մեզ իր արյունով, ասա Տեր Հիսուս ինձ լվացել է իմ մեղքերից իր արյունով, ես բորոտ էի, ինքը ինձ սրբել է բորոտությունից, Եվ ես հիմա պիտի գնամ եւ ապրեմ իր համար։ Ամեն։ Եվ որ ձեր կողքին կտեսնեք մարդ, ով բորոտ է, վերևից մի նայեք իրան։ Մի նայեք իրան վերևից։ Մարդը ինքը կարիք ունի ընկերոջ, որ կսպասի այնքան, մինչև ես բորոտը կխոնարհվի մինչև վերջ, եւ կգնա քահանային կասի։ Մեկն էլ կա ինձպես, մեկն էլ կա ինձպես, որ պատրաստը սրպվելու, որ պատրաստը, որ են զոհը, աղավնիները իր համար մորդվեն, ավելի ճիշտ մեկը, թրչուններից մեկը մորդվի, ամեն։ Շատ բան կար խոսելու, մի քիչ երկար էր թեման երևի, բայց հուսով եմ ինչ-որ բան վերցրեցիք, եկեք մենք հեռու մնանք բորոդությունից, եկեք հեռու մնանք մեղքից, բայց երբ որ գալիս է, եկեք չթաքցնենք, եկեք խոստովանենք, ամեն։ Եվ եթե մեր կողքերը բորոդներ կան, եկեք վերևից չնայեք իրենց, եկեք հիշենք մենք ով էինք և մեզ ինքը ինչպես սրբեց, ամեն։ Եկեք կանգնենք աղոթքի։ Մեր Տերն է Աստված, ով նյալ և փառավոր, թող քո անունը մեծարվի, մեծարվի քո սուրբ անունը Տեր, այո մենք բորոդներ ենք եղել, և դու սրբել ես մեզ Տեր, երբեք ու երբեք չթողնես, որ մոռանանք սա Տեր, չհպարտանանք ու վերևից նայենք մյուս բորոդներին Տեր, որոնք այսօր մեղքի մեջ են, մենք իրանցից լավը չենք եղել Տեր, դու օգնական Տեր, դու քո արյունով սրբեցիր մեզ, աղոթում ենք ահա մեր շրջապատի մեղավոր մարդկանց համար, որոնք դեռ քեզ չեն ճանաչում, խնդրում ենք իրանց էլ սրբես մեզ, քեզանով արյան սրսկելով մենք բժշկություն ունենք Տեր, խնդրում ենք նաև իրանց համար, որ քո բժշկությունը գա իրանց վրա Տեր, թող խոնարհվեն ամբողջությամբ իմ Աստված, ալելույա։ Եվ նաև եթե մեզանից մեկը Տեր, որ արդեն սրբվել է, իր վրա էլի բորոդության բից հայտնվի, թող երբեք ու երբեք չթաքցնի Տեր, այլ քո առաջ և քո քահանայի առաջ խոստովանության գա Տեր, և քահանան կաղոթի
Եվ կվրոշի որոտության աստիճանը իմ Տեր, օրհնյալ և փառավոր Աստված, օրհնյալ և փառավոր Տեր, շնորհակալ ենք քո սուրբ ու պատվական արյան համար։ Բորոտությունը ողբերգությունը չի, ողբերգությունը բորոտ մնալ, բորոտ մնալ այն ժամանակ, երբ որ Տերը թանկ գնով ճանապարհ բացել քո սրբվելու համար, բորոտությունը ողբերգություն չի, ոչ ոք ապահովագրված չի բորոտությունից, բորոտությունը տիրոջ փրկության ճանապարհը մերժելն է, ողբերգությունը տիրոջ ճանապարհը մերժելն է։ Մենք մի աղոթք էլ պիտի անենք բժշկության համար, կարիքների համար, գիտեմ, որ կարիքներ կան, գիտեմ, որ շատերս հոգսեր ունենք, հոգսեր ունենք ձեր կյանքերում, կամ մեկը, որ ասում է, ինձ մոտ բերեք ձեր հոգսերը, ասում է, ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, որ ծանրություն ունեք ձեր ուսերին։ Հայր, ահա այս գրվածքները, և են չգրված խնդրանքները, որ մարդիկ ուներյած սրտերի մեջ Տեր, հիմա մենք բերում ենք քո առջև մեր հոգսերը Տեր, դու որ բորոտին կարող ես բորոտությունից սրբել, մեկ բառով ասելով կամենում եմ սրբվիլ, հիմա խնդրում եմ, որ այդ նույն կամենալը Տեր, գա այս խնդրվածքների մեջ իմ Աստված, տես քո զավակների խոնարհվելը Տեր, խոնարհվում ենք քո առջև և ասում ենք, դու ես մեր Տերը, քեզանից բացի ուրիշ Տեր չունենք Տեր, դու մեզ սրբել ես բորոտությունից, մեզ սրբել ես մեր մեղքերից, մեր անիրավություններից, քո սուրբ արյունով լվացել ես Տեր, հիմա խնդրում եմ, որ սրբես քո ժողովրդին ամեն հիվանդությունից, ամեն վախերից,
ցանկություններից, ամեն անհանգստություններից, ամեն կապանքներից, ամեն հարստահարություններից, որ սատանան եկել է եւ գողացել է իրանց խաղաղությունը, գողացել է իրանց ուրախությունը, գողացել է իրանց վստահությունը քո խոսքի նկատմամբ, հիմա մենք մի բան ենք խնդրում քեզանից մեր Աստված, որ ներկա ես այստեղ, խնդրում ենք, եթե կամենաս, մեկ բառ ասա, եւ քո մեկ բառը բավարար է, որպեսզի ես բոլոր հոգսերը, բոլոր այս խնդրվածքները դառնան վկայություններ, դառնան քո անվան փառքի վկայությունները, որ այստեղից ես ամբյոնից եւ ավելի բարձր ամբյոններից կհրճակվեն, որպես աղոթքի պատասխաններ, որպես տիրոջ ողորմածության դրսևորումներ, որ մենք արժան չէինք, բայց դու արժան համարեցիր, որովհետեւ սիրեցիր մեզ։ Շնորհակալ ենք քեզ, արժան ես, որ մենք քեզ երկնպագենք։ Եվ հավատում եմ, որ շաբաթը կանցկացնենք ասելով, որ ինքը արժանի ապարտ։ Մի բան ասեմ ու օժնեմ ձեզ ու ազատ արձակին։ Լսեք, փառք կարատա այն մարդը, ով ունի փառք։ Եթե դու կյանքով կյանքում ոչ մի փառք չունես, դու չես կարա փառք տա։ Փառք ունենում ես, երբ որ բարի գործեր ես անում։ Երբ որ բարի գործեր ես անում, մարդիկ տեսնում են քո գործերը եւ փառավորում են քո որը որ երկնքում։ Երբ որ իրանք սկսում են փառք տալ քեզ, դու այդ փառքերը բոլորը ուղում ես հորը։ Ամեն։ Բարի գործերով ապրենք։ Ամեն։ Ամեն։ Որպեսզի կարողանանք փառավորել մեր հորը։ Գնանք ու շաբաթը ապրենք մեղքից ու բոլորությունից հեռու, բարի գործերով, որ մեր հայրը փառավորի։
Դե լուրնից ես գնացին կաղաղությամ։ Շտորական։